Ես որպես բարեապես Գագիկ Ծառուկյան, Խաչիկ Սուկասյանի ընկերն եմ եղել եւ գործընկերը, ես երբեք ոչ կմասնակցեմ, եթե խորհուրդ կտամ, որից է մեկը այդ աճուրդին մասնակցի։ Իսկ հիմնական խնդիրը ես այն անգամ էլ ասացի, որ հիմնական կամ փաստաթղթային, որը որ ասենք դա մեղավոր է տնօրենը հաշվապահությունը, որ պետք է բարի լինեին, իրենք վարձատրում են այդ թղթաբանությունը ճիշտ կատարել։